ուզում եմ տեսնել վարչարարական տեռոր։ Ես ուզում եմ տեսնել վարչարարական տեռոր։ Պետքա բողոքներ, լաց, չգիտեմ, բոլոր տեսակի, այն բոլոր ինստանցիաներով գրեն է շինարարները, ասեն՝ վայ, մեզ սպանում են, այս սպանեք դրանց։ Այդ փնտիությունը պետք է այս քաղաքից վերանա։ Ու գիտեք, պարոն Թևոսյան, այն օրը իհարկե տենց շատ մեղմ անդրադարձա Ավետիսյանի հարցին, բայց ուզում եմ հասկանամ ինչի ես պետք է անդրադառնայի, էլի, այդ հարցին, որովհետև այնուամենայնիվ սենց հիմա նորից վերադառնում եմ, էլի, այդ հարցին, գործակարգավարականին ես խոսեցի այն մասին, որ այնտեղ խնդիրը լուծած չի, այսինքն խորքային աշխատանքը արված է, եկել վերջում ասֆալտը սենց, արել ենք, բացել ենք, դե բացել ենք, արդեն հոսքը գնում է, Կիևյանի Հրազդանի մեծ կամուրջն է փակ է, դե արդեն տենց է կմնա, ինձ հետաքրքիր է տենց է կմնար, եթե ես չասեի, այսինքն տենց է պետք է մնար, եթե օրինակ ես ըտեղով չքշեի ու չասեի, ասենք, որ ըտեղ անհարթ է, դիտահորերը նորմալ բարձրացրած չեն։ Կարճ ասած, հարգելի գործընկերներ, ես պետք է տեսնեմ վարչարարական տեռոր, պարոն Մարգարյան, ով չարեց վարչարարությունը, անուն ազգանուններով հանում եք, աշխատակիցներին հեռացնելու ենք։ Ով չարեց, կոնկրետ պատասխանատուով նկատողություն, խիստ նկատողություն գործից հանում ենք։ Վերջ։ Իմ համբերությունը սպառվել է այս առումով, օրենսդրությունը ընդունել ենք, այս օրենսդրությամբ իրապես ձեր գործիքակազմերը, բոլոր գործիքները ունեք, բոլոր գործիքները, ու արդարացում չլսեմ այլևս։ Ու առհասարակ վարչական շրջանների ղեկավարներին իրենց կաբինետում նստած չտենամ։ Ձեր վարչական շրջանում լինեք սաղ օրը։ Ոչ մեկ կաբինետում նստած չլինի։ Շնորհակալ եմ այս։